Հայտնում եմ, որ ես ավակ լեցենանտ Ալավերդյան Գուրգեն Վլադիմիրի ծնվել եմ 14.08.1989 թվականին Հայաստանի Հանրապետության Գեղարքունիք մարզի Քաղաք Մարտունի Զորավար Անդրանիկի փողոց 4/4 բնակարան։ 2015 թվականից Հայաստանի Հանրապետության Զինվաճ սյուժերուն ծառայել եմ որպես պա Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Հայաստանի Դազաշրջանում դեակայված 21127 հրամանով ծառայել եւ միջժամկետից ժամ, հետո Ադրբեջանի Հանրապետության գավյալ Խալվաճար շրջանում դեակայված 75937 հրամանի հետախուզական վաճտուն դասակի դรามատարեմ ելել Մոտավորապես 2020 թվականի հուլիս ամսվա վերջերին Զորավասի հրամատար գնդապետ Վազգեն Վարդանյանը ինքնհետ միասին մի հետախուզություններից բախկած զինվորականների, ինչպես նաև տարածքին լավ ծանոթ լինող Հովազ 2 եւ Նիշ ፖստերի պաշտպանություն կազմակերպող դասակի հրամատար ավակ เลզենանտ Արմեն Ջամալյանին Եվ Հենակետի ավակը գրենա Հակոբյանի ընդգրկված խմբի հրավիրելը իր մոտ եւ գլխավոր հրամատարի հրամանով շուտով ադրբեջանական հանրապետության զինված ուժերի ճորանբոյ շրջանի շփման գոտում գտնվող մարտական դիրքերում դիվերսիաներ անցկացնել ինչպես նաեւ նռնակ եւ ավտոմատներից օգտագործելով Ադրբեջանական կողմի զինվորականերին որքան հնարավոր է շատ քանակով զոհեր տալ եւ մեկ զինվորական գերեվերցնել։ Այս ուղությամբ հազնարարություններ է տրվել, սրանից հետո այս խումբը 20 օրվա ընթացքում հատուկ վարժություններ է անցկացվել։ Այդ տարածքը ավելի լավ է ճիշտ ուսուսնասիրելու, դիվերսիա գործողություններ կատարելու համար մեր Հովազ 2 Պոստի դիմաց ցիդիրքն է ընդգրկվել եւ սրա հետ նրա հետ պլաներ են նախատեսված։ Սրանից հետո նշված այս դիվերսիա գործողություններ անցկացնելու համար ավելի հարմար եղանակ է սпасվում։ Իմ ղեկավարության մեջ եղած դիվերսիա խումբը 23.08.2020 թվականի Ջամը 0203 շահմաներում Մարախուղ եղանակից օգտվելով նախորոք սպլանավորված Ադրբեջանի զինված ուժերի Քյորանբոյ շրջանի դիրքերի ուղղությամբ գործողության են սկսուն ադրբեջանական զինված ուժերի մարտական դիրքերի տարածք մտնելու ժամանակ Ադրբեջանի զինվորականների կողմից ազանգեր է տրվել եւ մեր խումբը ստիված է փախոստի դիմել սակայն մարախուխ եղանակի պատճառով ինսպլեն վերցրեցին ես ուզում եմ նշել որ Հայաստանի հանրապետության զինված ուժերի զինվորական ես ադրբեջանի այս գավյալ տարածքներում իմ զինվորական ծառայությունը շարունակելու չեմ ուզել։ Այս առարկис համար շատ եմ ափսոսում։ Եվ Հայաստանի զինված ուժերում ինքննման ստիպված շատ զինվորականներ կան։ Գերից հետո իմ սпасած դժվարություններից ամբողջովին հակառակ է ստացվել։ Ան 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 մարդասիրական վերաբերմունք տանջանք չի եղել միarժամանակ նման Եվ ապա օվության դեսագետից ոչ մի բողոք չունեմ։ Ես ուզում եմ մնալ այս երկրում եւ իմ գիտել, գիտությամբ ու հմտությամբ ադրբեջանական հանրապետության օգուտ տալու համար։ Ես արդեն հասկացա, որ հայերը ադրբեջանական բանակին հաղթելու ոչ մի հնարավորություն չունեն։